Վերջին օրերին քրեական ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ իրենց սպասարկած տարածքի տարբեր հասցեներում ապօրինի առանց համապատասխան լիցենզիայի պատրաստում, շշալցնում և ակցիզավորում են ալկոհոլային կեղծ խմիչքներ, որոնք նաև իրացնում են։ Առաջին տեղեկությունը ստուգելու նպատակով քրեական ոստիկանները նոյեմբերի 15-ին ժամը 11:30-ին այցելեցին Գյումրիի բնակիչ 31 և 32 տարեկան տղամարդկանց վարձակալած տարածք, հայտնաբերվեցին տարբեր տարողությամբ 439 լցված շիշ, օղու 1400 դատարկ շիշ, 4 սարկղ շշի խցան, 200 լիտրանոց և 5 լիտրանոց պլաստիկ 2 տարա, լցված սպիրտի հոտով հեղուկով։ Երիտասարդներն ընդունել են, որ առանց համապատասխան թույլտվության զբաղվում էին խմիչքների պատրաստմամբ և իրացմամբ։ Նույն օրը ժամը 16:00-ին նմանատիպ մեկ այլ տեղեկության հետքերով քրեական հետախույզները մեկնեցին Գյումրու Օստրովսկու փողոց։ Այստեղ էլ հայտնաբերվել են օղու և կոնյակի տարբեր մակնշումներով լցված շշեր, նաև մեծ քանակությամբ օղու և կոնյակի դատարկ շշեր։ Այս դեպքում ևս տանտերն ընդունել է մեղքը։ Շիրակի քրեական ոստիկանների նմանատիպ հաջորդ միջոցառումը նոյեմբերի 18-ին էր։ Առավոտյան մեկնելով Գյումրու Ղանդիլյան փողոցի տներից մեկը իրավապահները հայտնաբերեցին տարատեսակ շշալցված կեղծողիներ, խցաններ ու դատարկ շշեր, նաև տարբեր քանակությամբ կոնյակ, օղի և օղու սպիրտ։ Այս դեպքում ևս տանտերը հայտնել է, որ ինքը զբաղվում է առանց համապատասխան թույլտվության ալկոհոլային կեղծ խմիչքների պատրաստմամբ, շշալցմամբ, ակցիզավորմամբ ու վաճառքով։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քննչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։